անուն հոր եւ որդ ոյ եւ օգուին սրբո ամեն ամենախնամ եւ միշտ ողորմած դեր քո անսահման բարեարություններուդ վրա նաեւ մարդոց բարգեւեցիր աստվածաշունչ գդագարաններուն մեջ տրոշմած ճշմարիտ օրենքդ որպեսի անգե սորվելով քուսուրբ գամքից ադացոլացումը եղող պատվիրաններդ զանոնք կատարենք միշտ քու գամքիդ համացայն մեր օգիներու փրկության եւ օգուտին համար գաղաչ եմ դեր իմաստությանդ լույսը ձագե եւ վերանորոգող զոր հոգիդ շնորհքները թափե իմ խավարած հոգիս մեջ եւ իմ մտքիս մեջ տրոշ մի աստվազային երգյուղդ Եվ չերմերանտությունը, որբեսի արժանի գերբով գարտամ աստվածաշունչ քումադյանդ, բարեբաշտ հավատքով ու հարգանքով, եւ հոժար սրդով ու սիրով ականջ տնեմ անոր մեջ բարունակված փրոր խոսքերուն, դուր ինձ նաեւ շնորհքը, աներգմիտ հավատքով հավատալու եւ ընդունելու անոր մեջ փոխանտակված ճշմարտությունը, որպեսի անխաղ թույսով աբավինիմ խոստացված պարիկներուն, շնորկներուն և հավիտանական գյանքին սուրբ հոգիդ շնորկովը, որում պարկ հավիտյանս ամեն։ Պարի լույս, պարարոց սելի կույրեր եղ պարանգող չունենք ձեզ դեր Հիսուս Քրիստոսի, Եվ լիպարանի Հայաստանյայց առաքելական եկեցրասած եղբայրակության հոգևոր ամյորին անուներովը Եվ անգամ ես փառք ուտանք այս առավոտյան, թե մի երգինք բարձրացնելով մեր թեմքերը գցենք փառք Աստծո, որ գիշերը հանգիստ քուն ունեցանք և խաղաղության մեջ արշալույսը թիմավորելուս համար, մինչ ուրիշներ պատերազմի երգյուղի մեջ, սարսափի մեջ, նույնիսկ չգրցան քնանալ, չգրցան ապահովս գալ, այլ երգյուղով և վախով Արաբոդյան անշալույսը թիմավորեցին, նույնիսկ չգրցան թիմավորել, այլ մահը եկավ իր մանկավով քաղելու իրենց կյանքերը։ Երախտաբարդ ենք դեր ամեն բանի համար քեզի։ Եվ գաղութ ենք, որ այս օրն ալ դեր, միս օրերում ես թունը լաս մեր առաջնորդը, որը սկանք ապահով, ուրախ և հանգիստ։ Թունը լաս մեր խորհուրդներում մեջ, մեր մտածումներում մեջ, որ չարը, նախանցը, ապականությունը, անպարտավանություն և հպարտությունը չկան մեր հավատքը մեր մեջ են չապականեն։ Այսօր պիտի շարունակեմ ընթերցյալ ելխորհրդով հատվածը. Ինչպես գնար երգինք չփոխադրվիլ Մարիամի մարմինը պեն բաժին։ Ինչպես գնար քերեզմանի մեջ ամպոպվիլ ու հոն մնալ Մարիամին մարմինը, Ինք որ իր արքանդի մեջ ամպոպեց անամպոպվելի ստեղծիչը։ Ինչպես կգնար փջանալ Մարիամի մարմինը, որ սրբված էր Սուրբ Հոգիով ու բնակեցված Աստծո որդիով։ Ինչպես կգնար փուլ գալ Աստծո Փանին բնակարանը Սուրբ Կույս Մարիամին մարմինը։ Ինչպես գնար քարշահոդիլ հավիտենական գյանքի անուշահոդությունը հանդիսացող Քրիստոս իր մեջ արնո Մարիամին մարմինը։ Ինչպես գնար ժանքոդիլ Մարիամին մարմինը, որ դարձած էր քանցադունը անապական քանցին Քրիստոսի։ Ինչպես գնար որդերու կողմի ուդվիլ Մարիամին մարմինը, որ ձնուն տվավ որդադուն գին։ Հովանես 15:1 Ինչպես կգնար ժամանակ իր փոշիին մեջ ծածկել Մարիամի մարմինը, որ իր որովայնի մեջ արավ հավիտենական Աստվածը։ Եվ վերջապես, ինչպես կգնար երկրին ընթերքը մնալ Մարիամ, ինք որ գյանք տված է երկնքի քահագալ Աստծուն, շարունակելի։ Ուրեմն Աստծո ձնյալ որդին փափաքեցավ, որ իր ձնողը մարմնավորապես իր գողքինը լար երկնքի մեջ, Զարեհ Արքեպիսկոպոս Ազնավուրյան։ Այո սիրեներ,
մենք կարգենք եւ կմեծարենք Մարիամը։ Մենք չենք եղել բաքերանն առաջև, ոչ էլ կբաշտենք Մարիամը։ Ասոնք աղանդավորական սխալ բաճարապանություններն հարվազելու Աստվածամայրը։ Անոր միշտ այս մեկը ասենք, Հիվանոս պերանը պագենք, որ մենք կմեծարենք եւ կհարգենք Սուրբ Աստվածամայրը։ Ոչ կերգրբակենք անոր առջև, ոչ ալ կբաշտենք զայն։ Չատ հստակ տողրլ այս մեկը։ Հայաստանյայց առակերական Սուրբ եկեղեցվոր թիրքորոշումը այս է։ Աստված լուսավորված միտ տափորորիս, որ ազո խոսքեր լավ հասկնանք, լավ ըմբռնենք, եւ փորորս ալ բադրաստրինք մեր հավիտյանական համար, որովհետեւ ամեն օր մահվամը քուժը կլսենք, սիրերներ, փոթը կլսենք, օր մգրնա մեր անունն ալ հիշվիր անոնց կողքին, մահվանե չվախնանք, մահվանե չպախչինք, որովհետեւ կյանքին հետ կկալե մահը, սիրերներ, անորաբար ամեն օր որ գարտնանք, աբաշխարության գոչ եւ գանչ կա մեր փորին, որ եթե ծերմիան լսողական այդ վիճակի մեջնենք, կորզնականին անցնենք, աբաշխարենք, այսինքն Աստուծո կզած ճամփեն ընտանանք եւ ոչ թե աշխարի կզած ճամփեն, այս է աբաշխարությունը։ Մեր հիվանդներուն առողջություն կմաղթենք, ցեզի կմաղթենք քաջ առողջություն, համբերություն, ուժգարողություն, լավ դրամատություն, բարձր դրամատություն եւ հավատքով հույսով շարունակենք մեր այս ժամանակավոր կյանքը արժանապատիվ ձևով ապրելու։ Բարի խաղ, անփորձանք, որ ձեր բոլորին սիրելիները։